Երեք ապրիլի 24-ին աշխարհասփյուռ հայությունը ոգեկոչում էր Օսմանյան իշխանությունների կողմից կազմակերպված և իրագործված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Միջազգային հանրությունը ստիպված էր նոր եզրույթ հորինել նման ոչռագործությունը բնութագրելու համար մարդկության դեմ ուղղված հանցագործություններ։ Չնայած այն հանգամանքին, որ այսօր 107 տարի անց այս հարցը դեռևս բավականին զգայուն է բոլորիս համար, Հայաստանի Հանրապետությունն անկախության հենց սկզբից հայտարարել է Թուրքիայի հետ առանց որևէ նախապայմանի հարաբերությունների կարգավորման քաղաքականության մասին։ Մենք անընդհատ մեջ գնում ենք այս ճանապարհով եւ վերահաստատում երկկողմ հարաբերությունները կարգավորելու մեր պատրաստակամությունը, բայց արդյոք մեր գործընկերներն այս գործընթացում նույնքան անկեղծ են, որքան մենք։ Ես կցանկանայի ձեզ ինչ-որ բան ցույց տալ։ Սա թուրքական ծայրահեղ ազգայնական գորշ գայլեր շարժման ժեստն է։ Այդ կազմակերպությունը պատասխանատու է մի շարք ահաբեկչական հարցակումների եւ հանցագործությունների համար, որոնք իրականացվել են հայերի, քրդերի, ազգային այլ փոքրամասնությունների դեմ։ Ես սա ցույց եմ տալիս ձեզ, քանի որ ընդամենը 2 օր առաջ Ուրուգվայում հայոց ցեղասպանության ճանաչման պահանջով խաղաղ ցույցի մասնակիցներին այս նշանը ցույց է տվել Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Տարօրինակ է, որ բարձր մակարդակի եվրոպացի դիվանագետն ու քաղաքական գործիչը նման բան է քարոզում։ Ավելի անընդունելի է դառնում, երբ դա անում է խորհրդարանական բեհաժողովի նախկին նախագահը, մարդ, որն այստեղ խոսում էր ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ օրենքի երակայության մասին։ Հարկ է նաեւ նշել, որ նման գործողությունները վտանգում են երկու հասարակությունների միջև վստահության հնարավոր ձևավորման գործընթացը։ Հայաստանը նվիրված է եվրոպական արժեքներին եւ շարունակում է անել հնարավորը հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու համար, հույս ունենալով, որ մեր թուրք գործընկերները բավարար կամք կունենան փոխադարձ բացելու սահմանը եւ նորմալ հարաբերություններ հաստատելու Հայաստանի հետ, նպաստելով մեր տարածաշրջանում դեեսկալացիային եւ կայուն խաղաղության հաստատմանը։